Զայմ, Զայմ։ Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատանը ջերմ ընդունելության արժանացավ դեսպան Սերգեյ Կոպիրգինի կողմից։ Նախ կողմերը փոխանակվեցին ողջույնի խոսքերով։ Ուրախ եմ ձեզ հյուրընկալել մեր դեսպանատանը։ Դուք Հայաստանի անդիմադիր առաջնորդներից մեկն եք, եւ մշտապես հանդես եք եկել ի պաշտպանություն հայ-ռուսական հարաբերությունների զարգացման։ Դա շատ կարեւոր է հատկապես հիմա այս բարդ իրավիճակում, ինչպես Հայաստանի, այնպես էլ տարածաշրջանի ու ամբողջ աշխարհի համար։ Մեզ համար շատ կարեւոր է ձեր քուսակցության եւ ձեր անկախան աջակցությունը հայ-ռուսական հարաբերությունների ամուրապնդման հարցում։ Բաքվի նախագահի խոսքով հայ-ռուսական բազմակողմ համագործակցությունն ու դաշնակցային հարաբերությունների զարգացումը ունի որևէ այլ ընտրանք։ Միասնական նադա ուкреплять с Россией наши. Միասնական առանցք է ամրապնդել հայ-ռուսական քաղաքական, տնտեսական եւ ռազմավարական փոխգործակցությունը։ Ռուս եւ հայ ղեկավարները միասնական ապագա ունեն։ Ես արդեն 15 տարի է համոզվում եմ, որ մեր երկրները պիտի բարգավաճեն համատեղ։ Գագիկ Ծառուկյանը հատուկ ընդգծեց Հայաստանի երկխաղական դաշտում արկա հակառուսական դรามադրությունների անթույլատրելիությունը։ Այն մարտիկ, ովքեր Հայաստանում զբաղվում են հակառուսական գործունեությամբ, նրանք միևնույն ժամանակ զբաղվում են հակահայկական գործունեությամբ։ Նրանք մեր երկրի թշնամիներն են։ Քանի որ խոշտանտօտելով հայ ռուսական հարաբերությունների ամբարապندմանը նրանք հանգարում են մեր երկրի զարգացմանը։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկեցին տարածաշրջանում հետ պատերազմական իրավիճակը, ռազմագիրիների վերադարձին գործընթացը եւ ներքաղաքական օրակարգին առնչվողն։ Կարևորագույն հարցեր. Վաչինկ գրիգորյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։